Я Константин Орбелян, художественный руководитель Государственного театра оперы и балета имени Спиндаряна. Ներկայացավ, որպեսի հաստատի դեռ իր կարգավիճակը չի փոխվել։ Վարչապետը հանձնարարել է ուսումնասիրել բոլոր այն կետերը, որոնց համաձայն Օրբելյանը պետք է թողնի օպերայի տնօրինի պաշտոնը։ Հիմա սպասում են։ Ես չեմ հեռանալու, չեմ դավաճանելու իմ թատրոնին ու իմ գործընկերներին, եթե լեգիտիմ տնօրեն չլինեի, կհանեին մի քանի ամիս առաջ։ Սպասում էին, որ ես կհեռանամ։ Կոնստանտին Օրբելյանը օպերայի շուրջ աղմուկն իրեն չի վերագրում, մշակույթի նախարարությունն էլ, եթե նշանակում նանօրինական է համարում, պետք է դիմի դատարան։ Սա թյուրիմացություն է, ես չեմ խնդրել, որ ինձ նշանակեն, Նազենի Ղարիբյանը խնդիր ունի կառավարության հետ, դա իմ գործը չէ։ Ու նորից նույն հարցը, սա քաղաքական որոշում է։ Հարցը լսելիս Կոնստանտին Օրբելյանը ծիծաղում է, վստահ է, նշանակվել է ոչ թե ինչ-որ մեկի լավ ընկերը լինելու համար, այլ որովհետև ինքը Կոնստանտին Օրբելյանն է։ Ես այստեղ քաղաքականություն չեմ տեսնում, ես քաղաքական գործիչ չեմ, ուղղակի Նազենի Ղարիբյանը վատ խորհրդականներ ունի, իսկ այս իրադարձությունները օպերայի համար մուլտիմիլիոնանոց գովազդ եղան, ամբողջ աշխարհն իմացավ, որ օպերային թատրոն ունենք, հիանալի կատարողներ, ինձ զանգում են, ասում են, ուզում ենք գալ, տեսնել, լսել։ Օրբելյանը վստահեցնում է, ինքը տնօրենի պաշտոնից կարճած չէ, պարզապես գեղարվեստական ղեկավարը պետք է լինի թատրոնի գլխավոր դեմքը, իսկ ֆինանսական, տնտեսական ու մյուս հարցերը պետք է լուծեն տեղակալները, չի հեռանա ու իր հետ էլ չի տանի այն ամենն, ինչ բերել է, բայց եթե այնպես ստացի, որ դրա կարիքը լինի, գիտի, թե ում կնվիրի իր սիրելի ռոյալը, Օրբելյանի անվան երաժշտական դպրոցին։ Մանու Իրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։